Արմինե Հարոյան. Բժշկական գիտությունների թեկնածու, Երևան քաղաքի գլխավոր ռևմատոլոգ, ռևմատոլոգիայի հայկական ասոցիացիայի նախագահ Արմինե Հարոյանը 1989 թվականից մինչ օրս աշխատում է Էրեբունի բժշկական կենտրոնում։ Յուրաքանչյուր բժշկի համար ամենակարևորը դա այն է, երբ նա ժամանակին ախտորոշում է, երբ նա կարողանում է բուժել հիվանդին այնպես, որ հիվանդը չլինեն անդարձելի փոփոխություններ, և երբ իր հիվանդը լավանում է, որ նա կարողանում է հետագայում ինտեգրվել նորմալ աշխատանքային գործունեության մեջ։ Ամենամեծ ձեռբերումը ես համարում եմ այն, որ այսքան տարիների ընթացքում մեզ հաջողվեց ստեղծել այդ դպրոցը ռևմատոլոգների։ Երբ ես վերադարձա Մոսկվայից, այստեղ պրակտիկորեն չկային ռևմատոլոգներ։ 1996 թվականին մենք ստեղծեցինք Ամբիոն, որը ես ղեկավարել եմ 2000 թվականից, և մենք սկսել ենք կրթել, և մենք, այսպես ասած, սովորացրել ենք մեծ քանակություն բժիշկներ, և ես այսօր կարող եմ հպարտությամբ ասել, որ 90% ռևմատոլոգները, որոնք կան այսօր Հայաստանում, կամ մեր աշակերտներն են, կամ մեր աշակերտների աշակերտները։ Չկարող եմ ասել մի մարդու մասին, որը երկար տարիներ եղել է ռևմատոլոգիական բաժանմունքի բաժնի վարիչ, թրկիլա բազմաթիվ ճանկեր, և հիմնականում Հայաստանում Արմի Անդրեն է եղել է ռևմատոլոգիայի հիմնադիրը։ Նա նաև մեր ավակ ուսուցիչն է, որից մենք շատ բան ենք սովորել և շարունակում ենք սովորել։ Բոլոր հիվանդների հետ կապված խորհրդակցությունները անցնում են նրա հետ, նրա հետ համատեղ ենք որոշում հիվանդների բուժման և վարման տակտիկաները։ Լավ ղեկավար են ամեզ համար։ Ղեկավարելով Էրեբունի բժշկական կենտրոնի ռևմատոլոգիայի բաժինը, իրականացնում է հենաշարժիչ համակարգի բորբոքային և դեստրուկտիվ ախտահարումներով հիվանդների ախտորոշում և բուժում։ Ես Գյումրիից եմ, մի տարի շատ շատ եմ տանջվել, տանջանքներին չեմ կարողացել քայլել, ուտել չեմ կարողացել, եկել եմ, ստուգել եմ, անմիջապես հոսպիտալացվել եմ, պարգել եմ, հիմա բավականին շատ-շատ լավ եմ, ինքնուրույն կարող եմ քայլել, ուտել։ Շատ խորին շնորհակալություն եմ հայնում Արմինե Հարոյանին, լավագույն բժշկուն, և նրա ողջ անձնակազմին յուրահատուկ վերաբերմունքի և ինձ ոտքի կանգնեցնելու համար։ Ես ունեմ տենց շատ խառը հիվանդությունների փունջ, որից կարող եմ ասել գլուխանից միայն բժիշկ Հարոյանը։ Դե եթե 20 տարի ավել ես մնում եմ իր մոտ, արդեն պարզ է, որ գոհ եմ աշխատանքի արդյունքից, գալիս եմ երբեմն շատ վատ վիճակում հայտնված, այդ վիճակից ինձ էլի հանում է մեր սիրելի բժիշկը։ Վերապատրաստվել է Փարիզում, մասնակցել է բազմաթիվ միջազգային գիտաժողովների, որտեղ բազմիցս հանդես է եկել ելույթներով, ներկայացնելով Հայաստանը։